Բայց դուք պատկերացնում եք, չէ՞, սրբապղծության աստիճանը, որ նույնիսկ կաշառք վերցնելուց տալիս են Աստծո անունը։ Այսինքն Աստծո անունից են կաշառքը փորձում վերցնել, ասում է եկեղեցուն պարտք եմ, պետքա տամ։ Եկեղեցուն, Աստծուն, Աստծո տունն է, չէ՞, եկեղեցին։ Չնայած եկեղեցին իրենք վերածել են իրենց քաղաքական խարդավանքների պարզ գործիքի։ Տեսնես էլ քանի անգամ են կաշառք վերցրել Աստծո կամ եկեղեցու անունից, որոնք չեն բացահայտվել, այս մեկն է, որ բացահայտվում է։ Քանի անգամ են կաշառք վերցրել եւ ամենաեղկելի հանցագործություններն արել, ասենք օրինակ, ուրիշ սրբությունների անունից, ասենք օրինակ, բանակի անունից, հայրենիքի անունից, զինվորի անունից, երեխաների անունից, Արարատի անունից, Էրգրի անունից, էս չեք դուք։ Դուք նույնիսկ կաշառք վերցնելուց ոտնատակ եք անում բոլոր սրբությունները ու հետո գալիս խոսում եք արժանապատվությունից։ Դուք արժանապատվություն չունեք։ Դուք ձեր արժանապատվությունը վաղուց արդեն աճուրդի եք դրել։ Վաճառել եք, վերավաճառել եք, առել ծախել եք։